Բարև ձեզ, բարով եք եկել մեր համայնք, ես ուզում եմ ներկայանալ, ասել, որ 2002 թվականից ընտրվել եմ գյուղապետ, արդեն մի քանի ընտրություններ անցել եմ և մինչ օրս ղեկավարում եմ համայնքը, իմ ընտրված ենց առաջի միսկ տարվանից իմ նպատակն է եղել գյուղում կարողանալ բարեկարգել որոշակի աշխատանքներ կատարել գյուղի վիճակը լավացնելու համար։ Իմ նպատակատրումներից մեկը եղել է, որ գյուղի խմելու ճրագծերը վերանորոգվեն, որոնք մի մասով վերանորոգվել են, բավականին տարածքներում վերանորոգվել են, չնայած մենք երկու վերանորոգելու կարիք մանկապարտեզի հարցներ, որ մանկապարտեզը նպատակադրվեցին, որպեսի շուրջ տարի աշխատի, ամբողջ տարին աշխատի, քանի որ ինչ իմ գալը աշխատել է կեսով, տարվա կեսը աշխատել է ձմռան, մոմեն ձմռան ամիսների, ծուրտանիսների չեն աշխատել, մանկապարտեզը կարողացել ենք վերանորոգել ծրագրով, որոշակի աշխատանքներ ծրագրով է կատարվել, որոշակի աշխատանքներ մենք ենք կատարել, ջերմուսման աշխատանքները ամբողջությամբ կատարվել են համայնքի բյուջեի հաշվին։ Մշակույթի տան վերանորոգումը խիստ կարիք ուներ վերանորոգելու, նոր ենք սկսել վերանորոգել, բարերարի կողմից վերանորոգվում է դահլիճը, իսկ մնացած ֆոյեն, մնացած մասերը, սենյակները մենք նպատակադրել ենք մեր միջոցներով վերանորոգել, այս տարվա ընթացքում կազմվում է նախահաշիվ արդեն և այս տարի կոնկրետ որոշակի աշխատանքներ կատարել։ Նու մեր նպատակներ հիմնականում ասֆալտի, մեր կենտրոնական փողոցների ասֆալտապատման աշխատանքը, որը մի 5 տարի առաջ մենք կարողացանք ծրագիր մտնել և ծրագրով ասֆալտապատել 1 կիլոմետր հատված, սակայն ունենք նաև էլի տարածքներ, որոնք մոտ 2 կիլոմետրի չափով տարածք ունենք, որ այս տարի նախահաշիվը կազմվում է արդեն էլի մտել ենք ծրագիր ասիական բանկի օգնությամբ, պետք է ծրագրով իրականացվի և հուսով ենք, որ այս տարի մինչև տարվա ավարտը այդ աշխատանքները կկատարվեն։ Գյուղը, ինչ ասեմ, նպատակ ունենք, որ այսօրվա անհրաժեշտություններից մեկն է հանդիսությունների սրահ կառուցելը, ունենալը, սակայն քանի որ մենք հարմար շինություն չունենք կառուցելու համար, վերանորոգելու և հանդիսությունների սրահ կառուցելու, մենք հայտարարում ենք բարերարի, որը կարողանա գալ, մենք նրան անհատույց տրամադրենք տարածք, կառուցի և օգտագործի որպես հանդիսությունների սրահ։ Սրանք են իմ նպատակները, որը ես ցանկանայի իրագործել, հետագայում ճիշտ է, ճրագծերի փոխման կարիք էլի կա, ուզում ենք անենք, որովման ջուրը հիմնականում նորմալ է գյուղում, բայց ունենք էլի մի հատված, որը մի քիչ վատ է մատակարարում։ Հույս ունենք, որ այս տարվա ընթացքում այդ հարցը կլուծվի։ Մեր զբոսայգին ճիշտ է, շատ լավ վիճակի չի, բայց ունենք էլի դրած սահարան, կարուսել փոքրիկ երեխաների համար, որպեսզի երեխաները գան, զբաղվեն, աշխատանքից հետո ծնողները շրջեն զբոսայգում, որոշակի զբաղմունք ունենան, հանգստանան հաջորդ օրը նորից աշխատանքի դուրս գալու պայմանով։ Նո մանկապարտեզում են ունենք հարավարություններ, սակայն ասեմ իմ այսօրվա նպատակից մեկն է, որ մանկապարտեզի տարածքը նորից կարողանանք մի քիչ ավելացնել, մեծացնել, քանի որ ընդհանուր 60 երեխայ է հաճախում մանկապարտեզ, բայց մեծացնելու դեպքում կհաճախի ավելի շատ 90-100 երեխա երևի, որ հարմար կլինի։ Հարմարությունը կա, ամեն ինչ կա, բայց հնարավորությունը առաջինս համայնքը չունի, այդ տեսնենք ինչ
ծրագրով կամ ինչ հնարավորություն կստեցեն այդ աշխատանքները կատարել մեր երեխեքի համար հետագա ապագան ապահովելու համար։ Որպես վերջնական շնորհակալություն կգայտնեմ ձեզանից, որ եկել եք մեր համայնք, որ հետաքրում եք համայնքով, և հույս ունեմ, որ մեր այս նոր կառավարությունը, որը շատ լավ է սկսել, շատ լավ է վերաբերվում ժողովրդին, ժողովրդի բարեկեցությանը, աջակից կամնի համայնքներին և ավելի լավ զարգացում կապրեն համայնքները։